Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Այսօր Մալյան թատրոնում նոր ներկայացում կդիտենք։ Կլինենք Սարգիս Մուրադյան պատկերասրահի առաջին հյուրերից։ Կդիտենք ազգային պատկերասրահում ժողովրդական արվեստի թանգարանում և նկարիչների միությունում բացված նոր ցուցահանդեսները։ Ներկա կլինենք Անուշ Ասլիբեկյանի գրքի շնորհանդեսին։ Եթե հետաքրքրեց, ուրեմն առաջիկա րոպեների ընթացքում մնացեք մեզ հետ։ Հենրիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոն նորերս ներկայացրեց այս տարվա իր վերջին պրեմիերան։ Նոր ներկայացումը բեմադրված է Ջոն Պատրիկի «Սիրելի Պամելա» պիեսի հիման վրա։ Գործողությունները ծավալվում են ծննդյան տոներին և լի են այդ օրերին հատուկ բարի հեքիաթային տրամադրությամբ։ Իրադարձությունները տեղի են ունենում Նյու Յորքում։ Ներկայացման գլխավոր հերոսուհին Պամելա Կրոնկին ծեր կին է, և հանդիսատեսի վրա հենց առաջին հայացքից տարօրինակ տպավորություն է թողնում։ Աղբանոցի թափոններով լի իր աղքատիկ նկուղում չքավոր կյանքով ապրող, խաղալիկ կատվի հետ զրուցող այս կերպարն իրեն երջանիկ է համարում։ Նրա երջանկության գաղտնիքը մարդկանց սիրելու, օգնելու և կարեկցելու մեջ է։ Ամերիկյան այսպիեսի հիման վրա բեմադրված «Սիրելի Պամելա» ներկայացման մեջ գլխավոր հերոսուհու դերը մարմնավորում է դերասանուհի Քրիստինե Հովակիմյանը։ Մի մարդ, որը կարծես իրենց ոչինչ չի ներկայացնում, աղքատ չքավոր մի կին, անորոշ տարիքի, անգամ տարիքը չենք ընկալում, այնքան մրոտված, կեղտոտ, աղբանոցներից, չգիտեմ, աղբավակող մի կին է, բայց որը չի կորցրել իր լուսավոր հոգին, հավատը Աստծո հանդեպ, և այդ սերը, որը կուտակել է տարիների ընթացքում, կարողանում է փոխանցել երեք խաբեբաների, փոխելով իրենց կյանքը։ Բավական վառ կերպարներ են ներկայացնում նաև մյուս հերոսները՝ երեք խաբեբաներ՝ Գլորիան, Բրեդը և Սոլը, որոնք ծեր կնոջից ապահովագրավճար կորզելու համար նրան վերացնելու ծրագիր են մշակում։ Բայց սա ոչ թե ամերիկյան թրիլեր է, այլ ամանորյա հեքիաթ, որում խաբեբաները նույնպես զգացմունքներ ունեն։ Գլխավոր հերոսուհու Պամելայի բարությունը պետք է վերափոխի ամեն ինչ։ Իսկապես կարող է հենց հիմա ապրել։ Ես ուրեմն դրապուշ։ Վախեցա։ Մի քիչ հիմարիկ կերպար, հետաքրքիր կերպար, բայց Նարինե Մալյանը ավելի է գունավորել, ավելի շեշտել այդ թերությունները, արատները, այս կնոջ։ Ես հնարավորինս աշխատել եմ ուղղակի ռեժիսորի դրված խնդիրը լավ կատարել։ Բեմադրիչ Նարինե Մալյանի խոսքով այս պիեսն այն մասին է, թե ինչն է փրկում մարդկանց չկորցնել մարդկային էությունը, սիրել միմյանց անկախ շահից, այդ կերպ արտնացնելով մարդկային հզոր հոգևոր ներուժը։ Սա հեքիաթ է մեծերի համար, ծննդյան տոների հետ կապված հեքիաթ, որի կարիք մենք շատ ունենք հիմա։ Այս ներկայացումը Հերիկ Մալյանի անվան կինոդերասանի թատրոնի այս տարվա վերջին պրեմիերան է։ Առջևում թատրոնին բուրն աշխատանքային տարի է սպասվում։ «Սիրելի Պամելա» ներկայացումը կցուցադրվի նաև ամանորի նախորեին, հանդիսատեսին փոխանցելով այդ օրերին հատուկ բարի և հեքիաթային զգացմունքներ։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Իսահակյան 38 հասցեում նկարչի ընտանիքի ջանքերով ու ֆինանսավորմամբ բացվել է Սարգիս Մուրադյան պատկերասրահը։ Բացումը նշանավորվել է Կինը Մուրադյանի արվեստին ցուցահանդեսով, նվիրված նկարչի կնոջ Լյուդմիլա Քեչեկի հիշատակին։ Պատկերասրահի հիմնադիրների խոսքով անվանի նկարչի ստեղծագործությունը ներկայացնելուց բացի այն ակտիվ գործող մշակութային կենտրոն է լինելու։ Երկրորդ դասարանի, առաջին դասարանի երեխայի, որպես լավ նկարողի, ուրեմն պիոներ թերթ կար, նկարել էին և ցույց էին տալի, ասում էի մարդեն, վախտել են իզ նկարել թերթումը, սիրում էի նկարելը, և ամեն մարդ ինչ սիրում է, նանով դի զբաղվի։ Իր սիրած գործով նկարիչը զբաղվել է շուրջ 7 տասնամյակ։
Արվեստաբաններն ու վրձնակիցները բարձր են գնահատում Սարգիս Մուրադյանի դերը 20-րդ դարի երկրորդ կեսի հայ մշակույթի ձևավորման ու զարգացման գործում։ Սովետական արվեստում նա քաղաքային բնանկարի սկզբնավորողներից էր։ Մուրադյանի արվեստում առանցքային է նաև ժամանակակից մարդու կերպարը։ Շատ էր նկարում կնոջն ու դուստրերին։ Գոհար Մուրադյանն այսօրվա պես հիշում է, ինչպես էր առանց տրտընջալու օրերով նստում արվեստանոցում, անհամբեր սպասելով տեսնել իրեն հայրիկի աչքերով։ Բավական դժվար էր նստել մի 10 օր, օրը երևի մի 8 ժամ, այսպես ձգված դիրքով նստել եմ։ Նա աշխատելու ժամանակ դասական երաժշտություն էր միացնում, ոչ շատ բարձր, և այսպես մեղմ, հաճելի ֆոն էր ստեղծվում, հաճելի դրամատրություն, և երբ շատ էր տարվում աշխատանքով, սկսում էր կամաց երգել կամ սուլել այդ մեղեդին, դա նշանակում է, որ երանություն էր իր համար և իր կողքին գտնվող մարդկաց։ Հայաստանի ազգային պատկերասրահ, Հայաստանի պատմության թանգարան, Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահ, Արևելքի ժողովուրդների թանգարան, Քյոլնի ժամանակակից արվեստի Լյուդվիգ թանգարան, Սարգիս Մուրադյանի աշխատանքներն այս եւ այլ բազմաթիվ նշանավոր թանգարաններում ու մասնավոր հավաքածուներում կարելի է տեսնել։ Այսուհետև նրա ստեղծագործությունները մեկ մշտական հասցե ունեն։ Ընտանիքի ջանքերով, մասնավորապես դստեր Զարուհի Մուրադյանի եւ նրա ամուսնու Հակոբ Ճաղարյանի նախաձեռնությամբ եւ նյութական միջոցներով ստեղծվել է Սարգիս Մուրադյան պատկերասրահը։ Այն բացվեց Կինը Մուրադյանի արվեստում ցուցահանդեսով, նվիրված տիկնոջ Լյուդմիլա Քեչեկի հիշատակին, որն այդպես էլ չհասցրեց տեսնել այս օրը։ Ցուցահանդեսը նվիրված է իմ ծնողներին, նվիրված է իրենց սիրուն։ Ես կարծում եմ, որ ցանկացած ոգով մտնի այստեղ, կտեսնի այդ սերը։ Եվ կնոջ հանդեպ, և բնության հանդեպ, և ընդհանրապես արվեստի հանդեպ։ Հույս ունեմ, որ երկնքում հիմա իմ ծնողները գոհ են։ Իմ դուստրերը, Զարթոնք, Միլա, այս կտավներում հայտնի ու անհայտ կանայք են։ Սա Սարգիս Մուրադյանի հետմահու 4-րդ ցուցահանդեսն է։ Սարգիս Մուրադյանը ոչ միայն նկարիչ էր, այլև ակտիվ հասարակական ու քաղաքական գործիչ։ 1980-ականների ազգային շարժման առաջամարտիկներից էր։ Արցախի ազատագրման, Հայաստանի անկախացման գործի նվիրալներից։ Նաև լավ կազմակերպիչ էր։ Տարբեր տարիներին եղել է Հայաստանի Գեղարվեստի խորհրդի նկարիչների միության նախագահ։ Երկար տարիներ դասավանդել է Երևանի Գեղարվեստի ակադեմիայում։ Այն փաստը, որ օրինակ 3-րդ հարկ շարժումը ձևավորվեց եւ առաջի իր դրսևորումները ստացավ, դա Սարգիս Մուրադյանի նախագահության ժամանակաշրջանում էր։ Սարգիս Մուրադյան պատկերասրահը մշակութային ակտիվ գործող կենտրոն է լինելու, ասում են նկարչի դուստրերը։ Հաջորդ ցուցահանդեսը նախատեսում են Գարնանը բացել, նվիրված ցեղասպանության 100-ամյակին։ Սարգիս Մուրադյանն առաջիններից էր, որ 50-ականներին անդրադարձավ այդ թեմային և ստեղծեց իր դասական աշխատանքը՝ Կոմիտասի Վերջին Գիշերը, որն արդեն 50 տարի ազգային պատկերասրահի մշտական ցուցադրությունում է։ Լիլիթ Գրիգորյան, Մեսրոպ Ավետիսյան, մշակութային ազդագիր։ Ընտանիքի տարվա շրջանակներում Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական ստեղծագործության կենտրոնում բացվել է «Սերունդներ խորագիրը» կրող ցուցահանդեսը։ Այն ներկայացնում է ժողովրդական արվեստի բնագավառում ստեղծագործող ընտանիքներին՝ փայտագործ վարպետ Ռոբերտ Տերթադևոսյանի և իր սերնդի այլ ներկայացուցիչների ստեղծագործությունները, ինչպես նաև ժողովրդական վարպետ Դարփին Գրիգոր Գրիգորյանի և իր զարմիկների աշխատանքները։ 1970-ական թվականներին ինքնուր ստեղծագործող Ռոբերտ Տերթադևոսյանի փայտե գտալները գրավել են Գրիգոր Խանջյանի և Հովհաննես Շարամբեյանի ուշադրությունը։ Այդ օրվանից էլ սովորական կենցաղային այս իրերը դարձել են Վարպետ Ռուբոյի այցեքարտը։ Տարիների ընթացքում Դարփին Գրիգոր Գրիգորյանի, փորագրող Վլադիմիր Կարապետյանի և մյուսների հետ միասին ձևավորվել է արվեստագետների այն խումբը, որը ստեղծել է Գեղարդավանքի, Մայրաթոր Սուրբեջ Միասնի, Գլածուրի, Տաթևի դռները։ Նրանց աշխատանքներով են ձևավորվել Էջմիածնի, Սուրբ Լիպսիմեի հյուրասրահը, Երևանի կոնյակի գործարանի համտեսի սրահը։ Յուրաքանչյուրը իր ձևով, իր տեսակով
Մեկը ոգեշնչում, ոգևորում էր վարպետներին, հավաքում իր շուրջ, մյուսը կարծես աշխատացնում, մտքեր էր տալիս, գծագրեր, որոնք իրականացնում էին այս վարպետները։ Այսօր մտնում ենք մենք եկեղեցիները, մեզ թվում է, որ այդ ամեն ինչը հնից եկել է, դա ամենամեծ արժեքն է։ Չէ կատեղ, չէ որ մտնում եք, տեսնում եք, ձեզ թվում է նոր ասարքած, բայց այդ վարպետների արածը այնքան հոգևոր է ունեցել իրա մեջ, այնքան վարպետ են եղել, որ այսօր մտնում ենք, ուզում ենք նկարվենք այդ դռան, այդ աթոռի մոտ, այդ ամեն ինչի հետ, բոլոր եկեղեցիների դռները վերականգնել են նորից։ Գիտեք, դա շատ կարևոր բան էր, որ մեր եկեղեցի մտնող այդ հոգևորը չանջատեց կահկարասիից։ Վարպետ Ռուբոյի ժամանակակիցները պատմում են, որ նա երբեք չի թաքցրել իր ստեղծագործական գաղտնիքները։ Միշտ էլ սիրով փոխանցել է իր փորձն ու գիտելիքը, նրա մասին ասում են, հոգով արվեստագետ էր, սրտով վարպետ։ Քարը մի քիչ սառն է, իսկ փայտը տաքություն ունի, և այդ տաքության հետ մեկտեղ նաև Ռուբիկը իր ջերմությունն էր հաղորդում այդ ամեն ինչի, և ստացում էր մի գեղեցիկ աշխարհ, որը նայելուց հիանում ես արածի, մաքրության, վարպետության համար։ Միակ պատճառը, որ հիմա ես չեմ կարող ասել, թե ինչքան է քան, ինչքան աշխատանքներ են նայ, որ նա այնքան հասարակ ու պարզ, այնքան միամիտ մարդիկ են եղել, որոնք այդ ամեն ինչը ստեղծելով չեն մտածել լուսանկարեն, գրի առնեն կամ ինչ-որ մի բանով հիշողության մեջ թողնեն, ու դրա համար հիմա մենք այդ հարցին չենք կարող պատասխանել։ Ռոբերտ Տեր-Թադևոսյանը մահացել է 2011 թվականին։ Նրա ստեղծած գործերն այսօր էլ հիացնում և զարմացնում են մարդկանց։ Ստելա Գևորգյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է Հայաստանի ժողովրդական նկարիչ պետական մրցանակի դափնեկիր Փարավոն Միրզոյանի ցուցահանդեսը։ Ներկայացված են նրա տարբեր շրջաների ստեղծագործությունները՝ բնապատկեր, դիմանկար, նատյուրմորտ, թեմատիկ կոմպոզիցիաներ, պաստելով արված աշխատանքներ և գծանկարներ։ Փարավոն Միրզոյանի ցուցահանդեսն ազգային պատկերասրահում կշարունակվի մինչև դեկտեմբերի 30-ը։ Ազգային պատկերասրահում բացվել է ժողովրդական նկարիչ պետական մրցանակի դափնեկիր Փարավոն Միրզոյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Միջպատկերասրահում ցուցադրվելը այս հավաքածուն Մոսկվայում է ներկայացվել։ Մի հարկաբաժնում վերջին շրջանի գործերն են, մյուսում գծանկարներ, պաստելային աշխատանքներ, որոնց Միրզոյանն անդրադարձել է մինչ 2000 թվականը։ Այստեղ գործեր կան սկսած հեղինակի ուսանողական օրերից, բնապատկերներ, դիմանկարներ, նատյուրմորտ, թեմատիկ կոմպոզիցիաներ, պաստելով կատարված աշխատանքներ և գծանկարներ, լուսնի լույս, ծմերը բյուրականում, լեռնաշխարհ։ Այս գործերը հեղինակն արել է վերջին տարիներին։ Սա մոտավորապես կարելի է ասել 50 տարվա ստեղծագործական հավաքածուն է, միտքն է, որը ես նվիրում եմ ինձ, իմ հայրենիքին, իմ առած ստեղծագործությունները, այս բոլորը, եթե լավ ճիշտ նայեք, սա գովք հայրենիքին է։ Նկարիչն այժմ աշխատում է նոր գործի վրա, նատյուրմորտի, նշում է, որ ոգևորվում է Աստծո ուժով, իր միջավայրով, ընկերներով, բնությամբ ու կանանցով։ Նրա նկարչությանը բնորոշ է ժամանակի ընթացքում գիտակցորեն փոփոխվող գունապնակը։ Փարավոն Միրզոյանի գործերի մասին ասել է արվեստաբան Էլեն Գաֆեսյանը։ Նկարիչն ավարտել է Սանկտ Պետերբուրգի Ռեպինի անվան գեղարվեստի ակադեմիան, մասնակցել է հանրապետական համամյութենական միջազգային բազմաթիվ ցուցահանդեսների։ Նա ղեկավարում է գեղարվեստի պետական ակադեմիայի ստեղծագործական արվեստանոցը, մանկավարժական համալսարանի կերպարվեստի ամբիոնը։ 2002 թվականից Հայաստանի ազգային պատկերասրահի տնօրենն է։ Նրա ստեղծագործությունները պահվում են Հայաստանի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի ու մի շարք այլ երկրների թանգարաններում մասնավոր հավաքածուներում։ Նախքան ցուցահանդեսի բացումը ազգային պատկերասրահում այցելուները ներկա գտնվեցին պաշտոնական մասին, համերգում կնդրեցին, նկարչի գործունեության մասին ֆիլմ դիտեցին։ Աննա Թամրազյան, Գևորգ Ավագյան, Մշակութային ազդագիր։ Մ
Մեկ այլ ցուցահանդես էլ նախորդ շաբաթ նկարիչների միությունում է բացվել։ Ներկայացված են Խաչատուր Ազիզյանի տարբեր տարիների աշխատանքները։ Երևանում նկարիչը շուրջ 20 տարի չէր ցուցադրվել։ Այս ցուցահանդեսն այցելուների համար բաց կլինի մինչև դեկտեմբերի 5-ը։ Ես սրտով եմ ստեղծագործում։ Ինչ որ կատարում եմ, մեջս պիտի էփվի, շատ ազատ եմ ես, այդ հատուկ ոչ չունեմ։ Անդոր, պատրանք, երեկո, դրախտ, գրքեր վերնագրելու պես դժվար է նաև նկարները վերնագրելը, ասում է նկարիչ Խաչատուր Ազիզյանը։ Իր աշխատանքներով հաճախ է տարբեր ցուցահանդեսների մասնակցել եւ ոչ միայն Հայաստանում, բայց Երևանում վերջին անգամ 1996 թվականին է անհատական ցուցահանդես ունեցել։ Որոշ վերապահությամբ եւ մտավախությամբ է վերաբերվել այդ մտքին, համոզված, որ Երևանն այսօր տաղանդաշատ նկարիչների պակաս չունի։ Երևանում շատ դժվար է անհատական ցուցահանդես բացել, որովհետև մեր նկարիչները շատ ուժեղ են, իրոք հայերը, եւ վախում ես, ասում ես, ինչ կասեն։ Արդյոք ժամանակն է, թե մի քանի տարի հետո, թե նորից նոր աշխատանքներ անեմ, հետո բացեմ, նկարիչը ինքը իրեն է տեսնում։ Արվեստանոցում լրիվ ուրիշ է, այստեղ դու քեզ տեսնում ես քո դեմքը։ Խաչատուր Ազիզյանը Թերլեմեզյանի, այնուհետև Գեղարվեստաթատերական ինստիտուտի սան է։ 1970-ականներից մասնակցել է մի շարք հանրապետական եւ միջազգային ցուցահանդեսների Միացյալ Նահանգներում, Ռուսաստանում, Իտալիայում, Ֆրանսիայում եւ այլ երկրներում։ Իմ առաջին ուսուցիչը հայրս է եղել, Սուրեն Ազիզյանը, ասում է նկարիչը, թեև նույնիսկ մատից սրել չի սովորեցրել, ամեն ինչ թողել է, որ ինքնուրույն անեմ։ Հիմա նույն ձևով ինքն է աշխատում իր ուսանողների հետ։ Ավելի շատ դաստիարակում էի, քան սովորեցնում, թե գիծը ինչպես պիտի տանեն։ Իհարկե դա էլ կար տեխնիկական, նկարչական տեխնիկական հարցեր, բայց հիմնականում իմ տիպը իրենց դաստիարակելն էր, մարդ առաջի հերթին լինելը։ Ցուցահանդեսի այցելուների խոսքով Ազիզյանի արվեստում նրբորեն միահյուսվում են անցյալն ու ներկան, պատրանքն ու իրականությունը։ Նրա նկարները փոխանցում են դրամատություններ եւ բույրեր։ Նկարները հիմնականում խոհափիլիսոփայական են եւ իրենց մեջ մարմնավորում են այնպիսի մտքեր, որոնց ես չեմ հանդիպել ուրիշ նկարիչների մոտ։ Այն գաղտնիքները, որը սովորական մարդը չի կարող տեսնել, Խաչիկի նկարների մեջ մենք տեսնում ենք հենց այդ գաղտնիքները։ Խաչիկի մոտ լույսը շատ գեղեցիկ է օգտագործում։ Նկարչի 87 աշխատանքները սրահում կմնան մինչև դեկտեմբերի 5-ը։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայ ընթերցողի սեղանին նոր գիրք է դրվել։ Լույս է տեսել արձակագիր դրամատուրգ Անուշ Ասլիբեկյանի «Մոյրաների նոթատետրից ժողովածուն»։ Այն հեղինակի երկրորդ գիրքն է, որտեղ ընդգրկված են 11 պատմվածք և 1 վիպակ, որոնցում ուրույն գեղագիտությամբ միահյուսված են իրականություն ու դիցաբանական երևակայական պատկերները։ Տիկնիկային թատրոնն իր հարկի տակ է համախմբել արվեստի բազմաթիվ գործիչների, լրագրողների և պարզապես ընթերցասեր մարդկանց։ Նրանց տատին է հանձնվում արձակագիր և դրամատուրգ Անուշ Ասլիբեկյանի «Մոյրաների նոթատետրից ժողովածուն»։ Հյուրերին դիմավորում են հենց իրենք, ճակատագրեր հյուսող դիցաբանական երեք մոյրաները, տեղափոխելով այն աշխարհը, որը պատկերված է Անուշ Ասլիբեկյանի ստեղծագործություններում։ 11 պատմվածք և 1 վիպակ, որոնցից յուրաքանչյուրը վերնագրված է իր հերոսի անունով։ Նրանց մեջ ընթերցողը կգտնի 20-րդ դարի հայ մտավորականներին, կհանդիպի անօթևան թափառականի, արհեստավորի և չինովնիկի, կծանոթանա պանդուխների որոնումներին ու ներգաղթյալների ճակատագրին։ Ստեղծագործությունները մեկ շնչով են ծնվել և իրենք արդեն իսկ հուշեցին, որ իրենք ժողովածու են։ Լուսահոգի Լևոն Անանյանը առաջարկեց, ասաց, մամուլում տեսա այդ շարքը և կարծում եմ, որ ժամանակն է գիրք դարձնելու։ Ցավոք սրտի չհասցրեցինք միասին աշխատել, նա պետք է լիներ խմբագիրը։ Ես խնդրեցի Դավիթ Մուրադյանին և Մուրադյանի հետ սկսեցինք աշխատել գրքի դրամատուրգիայի վրա, ներքին կուր կառուցվածքի վրա։ Նա այն նոր սերունդն է ներկայացնում իսկական ստեղծագործողների, իսկական արվեստագետների, որոնք բան ունեն ասելու մեր դժվարին դարում։ Անուշ Ասլիբեկյանը հայտնի է նաև որպես դրամատուրգ։ Սիրված է նրա «Թրիչ քաղաքի» վրայով պիեսը, որի բեմադրությունը մասնակցել է շուրջ 15 միջազգային փառատոնի, արժանացել մի շարք մրցանակների։
Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընդառաջ բեմադրությանը պատրաստվում Անուշ Ասլիբեկյանի նոր պիեսը։ Արդեն այս վերջին տարիներին իրարից հեռացած երկու մշակութային ճյուղեր՝ թատրոնը եւ գրականությունը, Անուշը կարծես թե միավորում է եւ թե իր դրամատիկական երկերում, թե նաեւ իր մասնագիտությամբ դրամա թատերագետ լինելով հանդերձ կարողանում է ահա այս թատրոն, գրականություն, դրամա, արձակ, ահա այս ներսեռային, ներժանրային անցումներում կարողանում է որոշակի որակ ապահովել։ Երեկոյի ընթացքում Անուշի կողքիներ նաև ամուսինը, երաժիշտ Վահան Արծրունին, որն ընկերների հետ անակնկալ էր պատրաստել հյուրերի համար։ Իդեպ, Անուշ Ասլիբեկյանի նոր ժողովածուում ընդգրկված վիպակը տարասկզբի հայտնի բժիշկ Վահան Արծրունու մասին է, ում անունը կրում է նաև իր ամուսինը, որը առաջին մասնագիտությամբ նույնպես բժիշկ է։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։ Շարունակենք գրքերի թեման։ Մեր ավանդական էջում այսօր ներկայացնելու ենք Մարկ Լևիի «Պարոն Դալդրիի տարօրինակ ճամփորդությունը» գրքի հայերեն թարգմանությունը և առակները ուսուցանում են ավետարանական առակների ընտրանին, որը հատուկ հանրակրթական դպրոցների համար է ստեղծվել։ Այս գիրքը սովորեցնում է հավատալ ոչ սովորական զուգադիպություններին, ճակատագրին, հրաշքների և մարդկանց։ Անտարես հրատարակչության և թարգմանիչ Ռուզան Միրզոյանի համագործակցության շնորհիվ հայերեն է թարգմանվել Մարկ Լևիի «Պարոն Դալդրիի տարօրինակ ճամփորդությունը» վեպը։ Լևիի հերթական հաջողված վեպը 12-րդն է նրա գրական գործունեության ընթացքում։ Ասում են, «Փամուկից ոչ պակաս վարպետությամբ նկարագրված է Ստամբուլը»։ Այնպես մանրամասն են պատկերված փողոցները, բույրերը, մարդիկ, քաղաքի ապրելակերպը, որ ամբողջությամբ ընկնվում է պատմության մթնոլորտի մեջ։ Ընդհանրապես վեպը սիրո մասին է, Լևին գեղեցիկ սիրո պատմություններ հյուսելու վարպետն է։ Նրա հերոսները և վեպն ամբողջությամբ շատ մեծ ներքին ազատություն ունեն, որով կարծես օժտում են և կերպարին, և ընթերցողին։ Երկրորդ համաշխարհային պատերազմի թողած ողբերգական հետևանքները, առաջին համաշխարհայինի ժամանակ հայոց եղեռնի մանրակրկիտ ու անաչառ նկարագրությունները բացահայտում են հեղինակի անուղակի և ուղակի վերաբերմունքը բռնության հանդեպ ու ազատության վերաբերյալ։ Ընդհանրապես վեպը կարդացվում է շատ մեծ արագությամբ, շատ թեթև, որովհետև լի է վեպը բանաստեղծականությամբ, սիրով, շատ արագ է կարդացվում, և ընդհանրապես Լևիի բոլոր վեպերը կարդացվում են շատ հեշտորեն։ Նա իսկապես լավ պատմիչ է, ինքը հենց այդպես էլ իր համար ասում է, որ ես գեղեցիկ պատմություններ պատմող եմ։ Ժամանակը ցույց կտա, ընդհանրապես Լևիին քննադատները երկու մասի են բաժանվում քննադատները, մի մասը գտնում է, որ նա շատ պարզունակ գրող է, մյուս մասը գտնում է, որ նա պարզ գրող է, որ է իր շարադրանք, որ շարադրանքը շատ հեշտորեն է կատարում, և դա հենց նրա վարպետության արտահայտությունն է։ 2011-ին գրված վեպն արդեն թարգմանվել է 40-ից ավելի լեզուներով և տարածվել միլիոնավոր տպաքանակներով։ Իդեպ, Լևիի գրքերից մեկը էկրանավորելու համար աշխարհահռչակ ռեժիսոր Սթիվեն Սպիլբերգը $2 միլիոն է վճարել հեղինակին։ Գրքի հայերեն թարգմանությունը արդեն կա հայ գիրք գրախանութների ցանցում և երևանյան բոլոր գրատներում։ Մայրաթորի հրատարակչատան լույսն ծայած նոր գիրքը կազմել են քրիստոնեական դաստիարակության կենտրոնի մասնագետները, առակների ուսուցումը հանրակրթական դպրոցներում մրցույթ ծրագրի շրջանակում։ Այս տարի ծրագրին 800-ից ավելի դպրոցներ են մասնակցել, ներկայացրել են բեմականացված միջոցառումներ։ Կենտրոնի կազմած մեկնությունը պետք է օգտակար լինի ուսուցիչներին լավագույնս տարածելու և մատուցելու ավետարանական առակների պատգամները։ Աստվածաշնչային ընկերության մասնագետների հետ ընտրվել են այնպիսի առակներ, որոնք խրթինչ են դպրոցականների համար։ Յուրաքանչյուր առակին հաջորդում է երկու մեկնություն։ Մեկը վերցված է Մաղաքյա արքեպիսկոպոս Օրմանյանի համապատումից, մյուսը Ծործորեցու կամ Բերթումյանի մեկնություններից որևէ մեկն է, պարզեցված տարբերակով։ 12 առակից բաղկացած ընտրանին ունի հղումներ, որոնք մատնանշում են այլ հրատարակությունների տեղն ու անվանումները։ Դրված է այն հղումները, որ իրենք կարող են գտնել այդ առակը, և թելադրված է նաև առաջաբանի մեջ, որ անպայմանորեն կարդան նաև մյուս ավետարանների, համատես մյուս ավետարանների նույն անուն առակը, որպեսզի հասկանան բովանդակությունը ավելի լավ, որովհետև երբեմն իրար լրացնում են ավետարանիչները այդ առումով։ Ինքը գիրքը ոչ միայն դպրոցների ուսուցիչների կամ մրցույթի կազմակերպիչների համար է լավ, այլ ընդհանրապես նաև ընթերցողների համար հետարքիր նյութ է պարունակում, որտեղ փաստորեն ինքը այս 12 ավետարանական առակների դասական և ժամանակակից մեկնությունն է պարունակում իր մեջ։
Ընթերցողական լայն շրջանակների համար նախատեսված գրքի գրեթե ողջ տպականը բաժանվել է Հայաստանի դպրոցներին։ Գիրքը կարելի է գտնել նաև Մայրաթորի Մատենադարանում։ Շուտով նոր տպականակից հատկացումներ կլինեն նաև հանրային և կենտրոնական գրադարաններին։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։ թվականի դեկտեմբերի 1-ին է ծնվել հայ նշանավոր արձակագիր Մուրացյանը։ Նա ուշ ռոմանտիզմի խոշորագույն ներկայացուցիչն է հայ արձակում։ Մուրացյանը պատկերել է և ժամանակի հայ գյուղը, և քաղաքային կյանքը, և պատմական անցյալը։ Անցնվեր հայրենասիրությամբ են տոգրված հատկապես Մուրացյանի Ռուզան պատմական դրաման, Գևորգ Մարսպետունի և Անդրեաս Երեց պատմավեպերը։ Ռոմանտիկ գրողը հավատում էր, որ մի ծաղկով գարուն կգա, եթե կատարյալ սեր, նվիրում և ինքնազոհություն լինի։ 1868 թվականի դեկտեմբերի 2-ին է ծնվել Գևորգ Քիչորեկչյան, ամենայն հայոց 129-րդ կաթողիկոսը։ Նրա կաթողիկոսության դժվարին տարիներին վերածնունդ են ապրել ԽՍՀՄ տարածքում գտնվող հայոց թեմերը։ Հրատարակվել է Էջմիածին ամսագիրը, վերաբացվել են Էջմիածնի հոգևոր ճեմարանը, տպարանը, Մայրաթորին են վերադարձվել ճեմարանի գրադարանը, վանքապատկան շենքերի մի մասը, ինչպես նաև Սուրբ Լիպսիմե, Սուրբ Գեղարդավանք և Խորվիրապի վանքերը։ 1916 թվականի դեկտեմբերի 3-ին է ծնվել անվանի հայ արձակագիր Սերո Խանզատյանը։ Գրողին ժողովրդականություն է բերել Մխիթարս պարապետ պատմավեպը, որտեղ հեղինակ նարդիականության տեսանկյունից է դիտել մեր պատմության հերոսական էջերից մեկը, երբ ժողովուրդը ոտքի էր ելել սրով վերականգնելու իր կորցված ինքնիշխանությունը։ Սիրված են նաև Խանզատյանի «Թագուհին հայոց» պատմավեպը, հայ մարդուն ու աշխատավորին նվիրված պատմվածքները։ 1875 թվականի դեկտեմբերի 4-ին է ծնվել 20-րդ տարի գերմանալեզու մեծագույն գրողներից մեկը, ավստրիացի բանաստեղծ և արձակագիր Ռայներ Մարիա Ռիլկեն։ «Եվ հաղթանակ չկա, միայն հաղթահարում», գրում էր նա։ Ռիլկեի բանաստեղծական ողջ ճառանգությունն իր բացառիկ լեզվով և գեղագիտությամբ հենց կյանքի անկումները հաղթահարելու յուրօրինակ ճիք է։ Ռիլկեի ժառանգության կարևոր մաս են նաև նրա պատմվածքները, «Մալտե Լաուրից Բրիգեի նոթերը» վեպը, արվեստաբանական հոդվածներն ու ծավալուն նամակագրությունը։ Ավարտվեց մշակութային ազդագրի եւս մեկ թողարկում։ Հուսանք, որ իհեճուկը սպասվող ցրտերի մշակութային ձմեռը ջերմ ու հյուրընկալ կլինի։ Նոր պատմություններով կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։